Բարձ է, որ առաջի պատերազմի առաջի օրվանից անցնապես ես եւ իմ ընկերները պաշտոնապես ում պիտի դիմենք առաջին հերթին պաշտպանության նախարարին։ Հաջորդ օրն իսկ մենք զանգել ենք պաշտպանության նախարարություն, նախարարի գրասենյակ, ընդունարան, խնդրելով նրա այդ հանդիպման, որովհետև խնդիրներ կան, որովհետև մեր օժանդակությունը, մեր մասնակցության ցեվաչափը պետք է որոշվի, դա կարող լիներ բազմապնույթ, որին մենք պատրաստ ենք, նրանք ինչ ասեն, մենք դա էլ անենք։ Նաև բոլորս պիտի գիտակցեն, որ սա պատերազմ է, որևէ ժամ մեկը իրավունքի ունի նախուլուղ գործունեությամբ զբաղվելու, սա պիտի գիտակցենք մենք։ Միաժամանակ այդ առաջի օրերին իսկ ես միջնորդավորված Արցախի պաշտպանության նախարարին տեղեկություն եմ հասցրել իմ պատրաստակամության մասին, ասելով, որ ինչ ասեք, ինչպես ասեք, ես պատրաստ եմ։ Իսկ պարզ է, այդ օրերին մեր շրջանակը մեզ խեղդում էր, որ օր առաջ պետք է գնանք, ես հասկանալով, որ առանց նախապատրաստվելու մեկնումը սխալ է, ես հորդորում էի բոլորին ասելու համար, որ նախ պետք է նախապատրաստվենք, հետո մեկնենք, վստահաբար հարյուրներ մեր շրջապատից, եթե չասեմ հազարներ, մեծ մասը այդ հորդորը չլսեցին եւ գնացին։ Շատ կարճ ժամանակում հասկացան, որ առանց նախապատրաստվելու ռազմաճակատ գնալը ոչ թե անիմաստ է, այլ հագարակն է, այսինքն փոխանակ օգնելու բեռ ենք դառնում, այդ դա այս իմասի իմ ասածի հավատացույցը վստահեմ, որ հազարավոր մարդիկներ կարող են հիմնավորել։ Եվ այստեղ խնդիրը, մեր խնդիրը հետեւյալն էր, լինեմ ես թե մեր տղաներից շատեր, որոնք պատերազմի փորձ ունեն, այստեղ ամենակարևոր այն է, որ ինչպես անենք, որ մենք հնարավորինս ամենամեծ օգուտ կարողանանք տալ, այլ ոչ թե մենք մեր խիղճ հանգիստ պահենք, ինչպես անենք, որ մեր փորձով կարողանանք մեծ օգուտ տալ, մենք այս մարդավարության կողմնակից ենք եղել։ Շփախտապար այդ մեր առաջարկները դեռ չեն ասել, ես օրեր անց Պարոն Փաշինյանին հաջողվել է իմ կողմից թուղթ հասցնել, նա ծանոթացել է, ինչ պետք է անի այդ վիճակից դուրս գալու, միաժամանակ իմ պատրաստակամությունն եմ հայտնել, մի քանի տարբերակ եմ նրան առաջարկել, ես կարող եմ այսպես, այդպես, այնպես, դուք որոշեք, ընդհուպ մինչև որևէ երիտասարդ տրամադարի գողքին լինել, խորհրդատուի կարգավիճակով, ինչու՞ չէ նաև պատրաստ ենք որևէ ռազմաճակատի սեկտոր վերցնել, դիրություն անել, ամեն բոլոր տարբերակները մենք ասել ենք, անշուշտ մեր բոլոր առաջարկները ոչ միայն անպատասխան են մնացել, ավելին, դուք հավանաբար տեղյակ եք Պարոն Վարուժան Ավետիսյանի եւ Նիկոլ Փաշինյանի խոսակցությանը, այդ հայտնի արտախորհրդանական ուժերի հանդիպմանը, որտեղ Պարոն Փաշինյանը բոլորի առաջ ասեց այնինչ ասեց, թե ինչու իրենք նպատակահարմար չեն գտնում, որ մենք լինենք այնտեղ։ Անշուշտ մենք մինչ այդ հասկանալով, որ բավական դժվարություններ կան, մեր մոտ կային նաև տղաներ, որոնք ծև էին առաջարկում այլ ծևով շրջանցելով հասնել այնտեղ, մասնագիտական բարձր որակի անձնավորությամբ հավաքելով, ես հիմա չեմ ուզում մարամասնել ինչ տեսակի եւ այլն, վերջապես հաջողվեց ստեղծել փոքր մի խումբ 30-ից ավելի քանակով, եւ այդ մարդիկ լուրջ պատրաստություն անցնելուց հետո կանգնեցին շարք, երկար ժամանակ այստեղ սպասեցին, որ պետք է մեկնեն, էլի չէին ուղարկում, ինչ-ինչ ցևերով ես փորձել եմ իմ կողմից միջև Նիկոլ Փաշինյանին հասկացնել, որ այդ մարդիկ ինչքան շուտ գնան եւ այլն, վերջապես այդ մարդկանց հաջողվեց հայտնվել Արցախում եւ իրենք այնտեղ ինչով կարողացան բնականաբար օգնել։ Իսկ ինչ վերաբերում է այն բազմահազար կամավորներին, որոնք ուզում էին իմ հրամանատարությամբ հայտնվել այնտեղ, այդ հայտնի խոսակցությունից հետո Պարոն Ավետիսյանի, ուրեմն այնտեղ վերջում, եթե դուք ինչպես եթե նկատեիք, պայմանավորվում են, որ պետք է այդ երևույթը, այս անվստահության մտնոլորտը պետք է վերացնենք, այդ վերացումը կարող է լինի միայն հանդիպումով, Փաշինյանը ասում է, այո, գլինի այդ հանդիպումը եւ այլն եւ այլն։ Անշուշտ իրենց կողմից նախաձեռնություն չեղավ հանդիպման, հաջորդ օրն իսկ ես եմ նախաձեռնել հանդիպում, ես հանդիպել եմ
Աշխատա գազմի ղեկավար Աղաջանյանի հետ, որը ներկայացնում էր Նիկոլ Փաշինյանին, և նորից ասել եմ ինչ պետք է արվի։ Եվ ընդհանուր հայտարարի ենք եկել, ասելով, որ լավ, առայժմ եթե դուք մեր գնալը վտանգավոր եք տեսնում, ժամանակ չգործնելու համար մենք այստեղ ունենք մեզ հնարավորություն տվեք նախապատրաստվելու։ Նրանք ասեցին, այո, այդ նախապատրաստման հնարավորություն տալիս ենք։ Եվ հաջորդ օրվանից իսկ մենք սկսել ենք պաշտպանության նախարարության հետ գործակցել նոր-նոր։ Եվ մեր համար պայմաններ փորձեցին ստեղծել, նյութատեխնիկական վարժություններ անցկացնել եւ այլն, այլ բազա եւ այլն։ Սակայն այդ ընդամենը դժբախտաբար այդ ճիշտ մոտեցումը 1-2 օր տևեց։ Երրորդ օրվանից մենք հասկացանք, որ նախարարության ղեկավարության հրահանգ կա, որ մեզ հնարավորինս ոչ մի բանով չօժանդակել, եւ մենք հաջախելով տվյալ տարածք զորամաս վարժություններ անցկացնելու, մենք զրկված էինք նյութատեխնիկական ամբողջ բազայից ու ստիպված էինք մենք ինքնուս մեր հնարավորություններով ինչ-որ վարժություններ անել։ Ես խոչընդոտների մասին մանրամասն կարող ենք հրապարակել, օրենքի ինչ-որ պրոբլեմներ ստեղծեցին, մեր հավաքած գամավորների 50%-ից ավելին ասեցին, որ մենք ասմար կան չենք կարող զորակոչել, հիմար օրենքներ մեջբերումներ կատարելով եւ այլն, ընդուպ ասելով, որ եթե 4 երեխայի մայրը նա չի կարող հրացկարանում գտնվի, սենց անհետ սովետից մնացած օրենքները, որ դակավին շփախտաբար կորցել են, մենք այդ օրենսդրական փաթեթ ենք փորձել պատրաստել, հասցրել Աղաջանյանին, Աղաջանյանը փորձել է հասցնել նախարարության միջոցով խորհրդարան, եթե հետևեք դորերին կնկատեք, որ ինչ-որ այդպիսի քննարկումներ եղել է, դրա պատճառը մենք ենք եղել, բայց այդպես էլ չլուծվեց, այսինքն վերջում շաբաթներ անց նախարարությունից պատասխան է գալիս, այսինքն պաշտպանության նախարարությունը երկրի ղեկավարի հանձնարարությունը չի կատարում, բարձա, խոսքը վերաբերում է նախարարին։ Հա, ես գլխավոր շտաբ առանձնացնեմ, գլխավոր շտաբ այս ամենի հետ գործ չունեմ, նրանք ռազմի գործերով էին զբաղված, մարդ էին վարում, սակայն բարձ է, հա, ու գոմից և ինչպիսի վիճակեր խոչընդոտները ստեղծվել մեր համար։ Եվ այդ պատճառով մեր նախապատրաստական աշխատանքը փոխանակ 10 օրվա մեջ մենք կարողանայինք 300 հոգի նախապատրաստել, որ մեկնել, նորից եմ ասում, եթե մենք մեկնում ենք այնտեղ, պիտի օգուտ տանք, մենք, ես ինչու եմ ասում, առնվազն որոշ կազմակերպված վիճակով, քանակով մենք պետք է ներկա լինեինք այնտեղ, որտեղ մենք բոլորը, ովքեր հետևել են, տեսել են գետնի վրա ինչպիսի անկազմակերպ վիճակ է։ Մենք մտադրություն ենք ունեցել նաև մեր որոշակի կազմակերպվածությամբ, օրինակ ծառայել, ինչպես որ առաջի պատերազմին մեզ հաջողվել է դա անել։ Ես վստահ եմ, որ այս անգամ ևս ինչ-որ չափով այդ ծրագրային իմաստով վարակը մեզ կդարձեն գետնի վրա։ Սակայն հայտնի խոչընդոտներու պատճառով փոխանակ 10 օրվա մեջ պատրաստվելու մենք 20 քանի օրվա մեջ պատրաստվեցինք, եւ ամսի ուրեմն 10-ին, ամսի 9-ին առավոտ մենք պայմանավորվել ենք մեր ներկայացուցիչը պաշտպանության նախարարության համապատասխան գեներալի հետ պայմանավորվել էր ապահովելու, գործուղելու, իմ գործուղումը կազմակերպելու Արցախ, ու ես պետք է ամսի 10-ին մեկնեի Արցախ փոքր խմբով նախապատրաստելու 300 հոգանոց խումբը տանելու Արցախ։ Իսկ ամսի 9-ի գիշերին ինչ տեղի ունեցավ, բոլորս տեսանք։